Շուտով աշակերտի օրագրում գնահատականներ չեն շարվի, օրագրեր էլ չեն լինի, թղթային տարբերակով մատյան էլ չի լինի։ Կրթական համակարգում նոր չափորոշիչներն են, որոնք սեպտեմբերից կկիրառվեն որոշ դպրոցներում, սկզբում միայն փորձնական։ Կրթության և գիտության նախկին նախարարը այս ռեֆորմին այդքան էլ կողմ չէ, նշում է, դպրոցները և ծնողները դեռ պատրաստ չեն։ Լավագույն դեպքում փուլային աշխատանք պետք է լինի, չնայած որ այդ դեպքում էլ առաջարկում է պահպանել թվանշանային գնահատման համակարգը։ Ամուր հիմքեր պետք է ստեղծել, իսկ ամուր հիմքերը նկարագրությունից կամ որոշակի գնահատականային մոտեցումներից անկասկած պետք է նաև ունենա թվանշանային, ես փորձեմ այսպես ասել, դա այսպես ասում երկար տարիների, դարերի պատմությունը, այդ թվանշանային մոտեցումը երբեմն տագնապ է, երբեմն ուրեմն գնահատանք է, երբեմն ինքնահանգստացում է, բայց այն պետք է գոյություն ունենալ։ Սերգո Երիցյանի խոսքով այս համակարգին անցնելու դեպքում էլ պետք է չկորցնել հինը։ Առաջարկում է նորարարություն մտցնել, բայց հինի հիմքերը չխարխլել։ Գնահատականների համակարգը փորձված, ճշգրտված ավանդական մոտեցում է, դա անհրաժեշտ է, որպեսզի ընտանիքը, հարազատները, բարեկամները, ովքեր հետաքրքրված են երեխայի առաջադիմությամբ, տեսնեն նրա կրթական մակարդակը, անկասկած դրան, եթե գումարվի նաև այն մոտեցումները, որ պետք է ավելի նկարագրական լինեն և ներկայացնեն նրա առաջադիմությունը և նաև ստացած գիտելիքները, դաստիարակությունը ավելի մանրամասն կերպով, ոչ ոք դրան դեմ չէ, բայց կարելի այս երկուսի զուգահեռը ուրեմն իրականացնել։ Սեբաստացի կրթահամալիրում այս գաղափարը ողջունում են։ Աշոտ Բլեյանի խոսքով իրենք 30 տարի աշակերտներին թվանշանային գնահատական չեն դնում, համենայն դեպս միայն առաջինից երրորդ դասարաններում, հիմա կկիրառեն բարձր դասարաններում էլ։ Ամեն ինչ պիտի անհատականացվի մինչև վերսանեք, հետո դուք բերում եք մրցակցության դաժան բան, խմբով աշխատում են, ինքը պետք է իր ընկերներից առանձնանա, ձեր բարձացնի, առաջինը պատասխանի, բանկերը չօգնելը, բա խմբի ղեկավար լինելը, չէ, խմբով աշխատանքը տանելը, հետևից գնալը, այսինքն դրանք շատ կարևոր որակներ են սկսում առաջ գալ, քան բուն այդ նեղ գիտելիքը, որտև նեղ գիտելիքը բուն հնանում է, դենաշպրտվում, որպես ոտքի կոխան չէ։ Համենայն դեպս կրթահամալիրում ուսումը օնլայն դաշտում է, յուրաքանչյուր երեխա ունի հատուկ էջ, երրորդ դասարանից էլ բլոգ, ուսումնական բլոգում բոլոր առարկաները, դասընթացները կան, այստեղ նաև լինում են ստուգատեսներ, փառատոներ, Սեբաստացի կրթահամալիրի ուսուցիչները պատրաստ են այս առումով իրենց փորձը փոխանցել։ Ալադավ Թիանարամ Գրիգորյան, ժամը լրատվական։